Քիչ առաջ մտածում էին նրա մասին, թե արդյոք ապրիլյան պատերազմը մեզ համար արդեն դարձել է սգող օր, թե այնուամենայնիվ դա հաղթանակի օրեր էին, որտեղ տղաների զոհաբերած կյանքը հանուն ոչինչի չէր, որովհետև մենք հաղթեցինք։ Ես երեք մի թեթև ակնարկեցի մի ֆիլմի մասին, որը պիտի ցուցադրվի Artnews-ով, որը հեղինակել է ռեժիսոր եւ պրոդյուսեր Ռուբեն Մխիթարյանը, հենց իր հետ էլ հիմա կխոսենք, տաղավարում բարի լույս, պարոն Մխիթարյան։ Բարի լույս, տիկետ։ Ինչ եք կարծում, հիմա միգուցե վերջին պատերազմը սգո օր դարձրեց ապրիլյանը, թե այնուամենայնիվ դա հաղթանակի օրեր էին։ Ես երբեք չեմ համարել ապրիլյան պատերազմի այն տեսակից, որտեղ դու պարտվել ես կամ պետք է սգաս։ Ինչու՞։ Նախ որովհետև կողքիս ունեմ ապրիլյանին մասնակցած ընկերներ, որոնցից անձամբ լսել եմ բազմաթիվ հարյուրավոր պատմություններ, թե ինչպես է եղել, ոնց է եղել, իրենք որտեղ են եղել, ինչ է տեղի ունեցել։ Երկրորդը ես ինքս ապրիլի 3-ից եղել եմ արդեն այնտեղ։ Ոչ թե ոմանց նման մայիսի 12-ին հասել եմ Արցախ ու ներկայացրել եմ ինձ որպես ապրիլյանի մասնակից, այլ իմ մասնագիտական պարտականությունները ապրիլի 3-ին իմ գործընկերների հետ գիշերը ժամը 10-ին արդեն հասել ենք Ստեփանակերտ եւ ապահովել ենք այնպիսի տեղեկատվական հոսք ամբողջ աշխարհին, այո, որ տեղեկատվական պատերազմում մենք այնպիսի փառահեղ հաղթանակ ենք տարել ապրիլյան պատերազմի ժամանակ, որի առաջամարտիկներից էր Արան Սաղաթելյան, որին այս իշխանությունը ջերմեռանդորեն շարունակում է ու փորձում է հետապնդել առանց հասկանալու թե ում հետևից է սնգե, եթե հետապնդելու լինի, այդտեղ ենք սկսի բոլորի տեմպես հետապնդել, ոնց որ ադրբեջանցիներն էր հետապնդում ու քշում էր մինչև Ալիևի հոգու խորքը։ Բայց նաև կա տեղեկատվական պատերազմում մի հատ էլ ասեմ, հա, մենք ինչի հետ ենք համեմատում այդ տեղեկատվական պատերազմի հաղթանակը, համեմատում ենք այս պատերազմի ընթացքում տեղի ունեցածի հետ, երբ որ երկրի գերագույն գլխավոր չարիքը գրեթե ամեն օր արտասահմանյան լրատվամիջոցներին հարցազրույցներ էր տալիս ու չէր կարողանում հաղթել այդ տեղեկատվական պատերազմում, որովհետև այն հիմնարկը, այսպես ասենք, հա, որը մեր դիվերսիոն հիմնարկ կարելի է համարել կարևորագույն, հա, այն պոակը, որը ժամանակին ղեկավարել է նույն Արա Սաղաթելյանը, 2016 թվականին մաստեր կլաս է ցուցադրել, թե ինչպես է պետք պայքարել թշնամու տեղեկատվական հոսքերի դեմ, ինչպես է պետք քո դիտակետը հասցնել ամբողջ աշխարհին ու ամբողջ աշխարհի հանրությանը եւ ինչպես է պետք քո ճշմարտացիությունը եւ պատերազմի քո պատերազմ մղելու արտարացիությունը եւ քո պահանջների արտարացիությունը ներկայացնել ու մատուցել ամբողջ աշխարհին իրենց այդ արտարացիությունը պարտադրելով ու համոզելով այն ինչը մենք այս 44 օրվա ընթացքում չտեսանք, ավելին մենք չտեսանք ոչ մի միջազգային արձագանք, դատապարտող Ադրբեջանի գործողությունները, հակառակը Եվրոպայի ամենահեղինակավոր լրատվական հեռուստաալիքներից մի քանիսը Euronews-ի գլխավորությամբ ակնհայտ պրոադրբեջանական գիծ էին տանում, հա։ Բայց եւս մի բան կա, որի մասին կարելի է փաստել, դա փաստ է, որ մենք հաղթեցինք ոչ միայն ձեր թվարկած պատճառներով եւ երևի կլինեն շատ փաստարկներ կարելի է թվարկել։ Ամենակարևոր փաստարկն այն է, որ եթե 2016-ին Ադրբեջանը պլանավորում էր այն, ինչ կատարեց 2020 թվականին, ապա միանշանակ դա չստացվեց։ Այո, հաղթանակ էր։ Ես նախ ուզում եմ ասեմ, որ տեղեկատվական պատերազմը այդ հիմնական պատերազմի նոր ժամանակների ոչ պակաս, բայց բաղկացուցիչ մասն է։ Իրական գործողությունները տեղի են ունենում մարտի դաշտում։ Եվ այն ինչ որ մենք տեսել ենք ապրիլի 2-ից 5-ի ընկած ժամանակահատվածում, այն ինչ որ ես տեսել եմ, ինչ արել են իմ ընկերները ապրիլյան մարտական գործողությունների մասնակիցների միության ներկայացուցիչներում հետ շատ մտերիմ ընկերություն եմ անում։ Ես հիշում եմ, դուք կնունք եք կազմակերպել։ Մենք ամսի 19-ին
ներողություն 2019 թվականի սեպտեմբերի 15-ին տղաների գլխավորությամբ գնացինք Շուշի եւ մկրտության արարողություն տեղի ունեցավ, որտեղ մկրտվեցին ապրիլյան պատերազմի անմահացած հերոստղեկի զավակները կամ նոր ծնված քույրերն ու եղբայրները կամ անվանակիցները, որովհետև շատեր ընկերներից երեխաներ էին ունեցել, տղա երեխաներ էին ունեցել եւ անունները դրել էին իրենց անմահացած ընկերներինը։ Շատ հուզիչ արարողություն էր, ներկա էր այն ժամանակվա Արցախի ամբողջ ղեկավարությունը Բակո Սահակյանի գլխավորությամբ, Պարկև Սրբազանն էր անցկացնում արարողությունը, Ղազանչեցոնց Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոնց եկեղեցում տեղի ունեցավ եւ մի հատ շատ խորհրդանշական նկար կա, տղաներից 44-ը քավորներ եղան եւ մի շարքով բոլորը սպիտակ վերնաշապիկներով Հայաստանի զինանշանը եւ Արցախի ու Հայաստանի եռագույնները ուսերին խփած։ Հիմա որ խոսում եմ մի քիչ բան է լինում, ներսս խախտվում է, որովհետեւ չկա Շուշին ու ստացվեց այնպես, որ Շուշիում մեզանից հետո ամենահիշարժան արարողությունը եղավ Արցախի նոր նախագահի երթմնակալությունը եւ այն տեղում, որտեղ ինքը երթվեց եւ գոռաց նույնպես իր բանի կուկլավոդի պես Արցախը Հայաստան է եւ վերջ, հարվածեցին այդտեղ զոհգնացին շատ ոստիկաններ, որոնց զոհվելու մասին թաքցնում էին մինչև պատերազմի ավարտը եւ պատերազմի ավարտից հետո այնքան գոռացին մինչև որ հայտնի դարձավ եւ չկա Շուշին ըստ իրենց դժգույն ու դժբախտ Շուշին, իսկ իմ համար, իմ ընկերների համար Շուշին այն կարևոր խորհրդանիշն էր, ես քանի որ Գյումրիից եմ, յուրահատուկ սեր ունեմ երկրորդ քաղաքների հանդեպ եւ Շուշին էլ նույնպես շատ ակնածանքով էի վերաբերվում ու այդ արարողությունը, որ այնտեղ տեղի ունեցավ, հա, մենք շատ երկար հետո Բակո Սահակիչի հետ խոսում էինք Արցախի նախագահի, իրոք մենք շոկի մեջ էինք, անկեղծ մենք շատ ոգևորված էինք, մենք անում էինք այդ արարողությունը, նախապատրաստվել էինք, ի վերջո 260 հարազատների ենք տարեհասցրել Արցախ։ Հետո որ գնացինք մատաղի արարողություն տեղի ունեցավ, Բակո Սահակիչը ասում էր տղեկ դուք անկեղծ չեք հասկանում, ինչ եք անում, անկեղծ չեք հասկանում, ինչ եք անում, բայց տարիներ անց դուք կգիտակցեք ինչքան կարևոր բան արեցիք, որովհետև այստեղ նստած մարդկանցից այդքան հարազատից, այս այդ եմ ուզում, բոլոր հարազատները համարում են ու ճիշտ են համարում, որ ապրիլյանը հաղթանակ էր։ Ու բոլորը ովքեր բաժակ էին բարձրացնում, հա, հիշելով իրենց նահատակված երեխաներին, բոլորը ասում էին, որ այստեղ արյուն է թափված ու այս հողը միշտ պիտի լինի հայկական։ Թե ինչի այդ հողը չմնաց հայկական, մենք բոլորս իհարկե գիտենք, շատ լավ հասկանում ենք, բայց դրան պակասում է դատարանի վճիռը, որ ես համոզված եմ մի օր լինելու է։ Դուք ասացիք, որ միանշանակ հաղթանակ է ապրիլյանը, բայց դուք շատ լավ հիշում եք 2016 թվականից հետո, թե ինչպես սկսեց գործվել այդ ստի կծիկը եւ ատելության ալիքը ոնց սկսեց բարձրացվել, 400 հեկտարը դարձավ 800, հետո 1000, հետո 8000, հիշում եք այդ ստերը, հիշում եք ոնց օգտագործվեց, հիշում եք ոնց դրանից հետո եղավ Պապածի գնդի գրավում, սպանվեցին ոստիկաններ, թե ինչպես էր գեներացվում այդ ատելությունը եւ իբր քողարկվում էր որպես հայրենիքի պաշտպանություն, ոչ մի թիզականություն եւ այլն, ինչի համար եմ ես այդ ամենը հիմա ձեզ հիշեցնում, ես շատ լավ գիտեմ, որ դուք հիշում եք ավելին, ոչ միայն հիշում եք, այլ նաեւ հիշեցնում եք բոլոր նրանց, ովքեր կորցրել են այդ հիշողությունը, եւ հենց այսօր երեկոյան 22:00-ին ցուցադրվելու է այն ֆիլմը, որը դուք պատրաստել եք հենց այս պատմական հիշողության համար։ Ես հիմա առաջարկում եմ դիտենք մի փոքրիկ հատված եւ շարունակենք մեր զրույցը։ Մի քանի մեր գեներալներ կամ չեն եղել տեղում,
իրանց տեղում երբ որ պատերազմներ ու երկրորդը ես առաջարկել եմ ստուգել այդ գեներալների եւ հարազատների հաշիվները։ Քարորիա պատերազմը մենք քննարկում ենք հետեւյալ կոնտեքստում, լավ, մենք ի վերջո պետք է ասենք այդ պատերազմը ինչի մասին էր։ Այդ պատերազմը Ադրբեջանի ԵՏՄ մտցնելու մասին էր։ Արդյոք գեներալ Խաչատուրովը քարորիա պատերազմի սկզբում չի գտնվել աշխատավայրում։ Արդյոք քարորիա պատերազմի առաջնագծում եղել է վառելիքի, ռազմամթերքի եւ սննդի խնդիր։ Ինչու էր Փաշինյանը պնդում, որ ապրիլյան պատերազմը հրահրել է Ռուսաստանը։ Եվ արդյոք քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամավորական ջոկատը մասնակցել է ապրիլյան պատերազմի մարտական գործողություններին։ Ապրիլյան քարորիա պատերազմի 4 ամենատարածված սուտն ու կեղծիքը կամ այն, թե ինչպես օտարերկրագործակալական ցանցը եւ Նիկոլը 2016 թվականից կռիվ մտան Հայաստանի Հանրապետության դեմ։ Այս ֆիլմը նրա մասին է, թե ինչպես մի падգամավոր իրեն հրամանատար էր պատկերացնում, իսկ երբ դարձավ հրամանատար, պարզվեց, որ ընդամենը ստախոս լրագրող է։ Դուք գիտեք, ես զինծառայության հետ մեծ առնչություններ երբեք չեմ ունեցել։ Եվ այո, ասում եմ որպես պատերազմական իրավիճակում զինված ուժերի գլխավոր հրամանատար։ Հիմա էլ մարտերում ձախողումների համար ուղիղ պատասխանատվություն են դնում ինձ վրա։ Վարչապետը մարտ է ղեկավարում կամ ղեկավար է։ Հանկարծ որևէ մեկը չկասկածի այդ հրամանատարական հատկությունների վրա, որևէ մեկը։ Չհայտարարված պատերազմ կամ խրախճանք ժանտախտի ժամանակ։ Մենք ունենք 3250 զոհ։ Մինչ օրս վարչապետը երբեք չի խաբել հանրությանը։ Մենք թույլ չենք տալու Հայաստանի եւ Ղարաբաղի կապիտուլյացիան։ Նիկոլ, ուսապարկեր, չնայած ասեմ չասեմ, միևնույն է նայելու եք այս ֆիլմը, բայց իմացեք, հաստատ ձեր դուրը չի գալու։ Ես հիմա ձեզ հոսանքազրկում եմ, կրակենք։ Դուք հիմա հոսանքազրկված եք։ Չհայտարարված պատերազմ Ռուբեն Մխիթարյանի նոր ֆիլմը այսօր ժամը 22-ին։ Չհայտարարված պատերազմ, բայց արդյոք իրենք հաղթեցին։ Սկսենք նրանից, որ հասարակության մեջ այդ իրենք այդ չհայտարարված պատերազմը իրենց ինչա ներկայացնում, հա։ Օտարերկրագործակալական ցանցը որոշ ընդդիմադիր ուժեր, որոնք միանշանակ սպասարկում էին 16 թվականի ընդդիմադիր ուժ։ 16 թվականի ընդդիմադիր ուժեր, որոնք մինչև հիմա էլ արդեն որպես իշխանություն սպասարկում են օտար երկրների շահերը եւ գերօբյեկտիվ լրատվականներ, մեկ տասնյակից ավել հասարակական կազմակերպություններ լծվեցին ապատեղեկատվություն տարածելու գործին։ Հələ ապատեղեկատվությունը ջահանդամ իրանց գլուխը ուտի։ Սուտ ու կեղծիք տարածելու գործին լծվեցին եւ դա կարելի է համարել չհայտարարված պատերազմ Հայաստանի Հանրապետության դեմ, որը տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության ներսում եւ փորձ էր արվում խարխլել պետության ու պետականության հիմքերը, հանրության բարոյահոգեբանական վիճակը քարուքանդանել եւ այնպիսի միֆեր մտցնել հասարակության մեջ, որի արդյունքում գերատելություն կգեներացվի թե իշխանության, թե սպայական կազմի, թե բանակի հանդեպ։ Ինչի է անդադար նշվում, ես այս մի քանի ամենաշրջանառվող թեզերն եմ, հա, վերցրել ֆիլմի մեջ, այո։ Որում մեկը արդեն պարզ է, որ հերքվեց, որովհետև այո, բայց ուղղակի այդ հերքվելու գործընթացի մեջ կա շատ բաներ։ Տեսեք ինչ է տեղի ունենում։ Երբ որ ինչ որ մեկը հենում ու հայտարարում է, որ հողերը ծախել են, փողեր են վերցրել, զինվորներին թույլ չեն տվել, որ իրենք կռվեն, հակահարձակման անցնեն եւ այլն, այդ ինֆորմացիան միանգամից, որովհետեւ ինքը գերէմոցիոնալ ինֆորմացիա է, տարածվում է այդ իմ նշած բոլոր հասարակական կազմակերպությունների կայքերով, այո, ինքը շատ պայմանավորված, իրենք շատ լավ շղթա ունեին կազմակերպչական, հա, միանգամից տարածվում էր, այսինքն այդ տեղեկատվությունը հասնում էր բոլորին
ու մնում է շատերի գլխի մեջ։ Ուղղում որպես ճշմարտություն։ Այո, եւ քանի որ մենք պետք է փաստ ենք, որ ցավոք սրտի մեր հասարակությունը մեդիա գրագիտության առումով այդքան էլ զարգացած չի եւ տարանջատել սուտը կեղծիկից, ֆեյքը ճշտից դեռևս չի կարողանում մենք ստիպված ենք ես ինչքան հասկանում եմ գրած է ստի հինը չի լինում չէ ես իհարկե կնախընտրեի որ գրածը ներ ստի մերը բայց թող այսպես լինի այո ստի հինը չի լինում ու բոլորի ստերը անդադար մեկը ես բացահայտելու եմ կներեք ես հիմա իմ աշխատանքով չեմ զբաղվում Լիլիթ ջան ես զբաղվում եմ լրագրողական հետաքննչական աշխատանքով, որի փայլուն մասնագետները Հայաստանի Հանրապետությունում կան։ Ես այդ տեսակ մարդկանց հետ աշխատել եմ։ Բայց ստացվել է այնպես, որ ես պիտի անեմ այս գործը, ու ես չեմ հոգնելու այս գործը անելու համար, որպեսզի մարդկանց բացատրեմ, որ սիրելի մարդիկ, երբ որ մեկը մի բան ասում է ու դուք դա լսում եք, հետո դատարանը իրեն պարտադրում է հերկել իր խոսքերը, ինքը գնում է պատի անկյունում մի հատ վիդեոյով նկարվում է այդ ամեն ինչը ասում է, գցում է համացանց, որպեսզի դատարանի վճիռը կայացնի, բայց դա լայն արձագանք չի գտնում, չէ, ես այնպես եմ անելու, որ դուք բոլորը տեսնելու եք, որ այդ տվյալ մարդը ստախոս ու խապեպայ է, կապ չունի, ինչ ուզում ենք ասենք, քաղաքագետ իր անունը դնենք, աբեկիչ իր անունը դրենք, թե պղտոր ջրում ձուկ որսացող դնենք իր անունը, մեկը ինքը ստախոս դրանից էությունը չի փոխվում։ Փաշինյան Նիկոլին գեներալիսիմուսի շորերը հագցնես Ստախոս Մուտիլովշիկի մեկն է։ Տես օրինակ բերեմ, եթե դու ասում ես, որ դու Քրիստոսն ես, գոնե ինչ որ մի ձև պիտի ապացուցես, չէ՞, գոնե ասենք Սևանի վրայով մի հատ պիտի քայլես ջրի վրայով, կամ ասենք, չգիտեմ, ինչին կպնես կամ գինի կամ հաց պիտի դառնա։ Եթե այդ իրեք պայմանը չես անում, դու Քրիստոսը չես, դու շարլատան ես։ Հիմա այդ շարլատանության, այդ ստախոսության, այդ ամեն ինչը, այս մարդը ու իր խմբակը ու իր բաները, արբանյակները Մարդը ասում է, չէ, Ռուսաստանն է հրահրը։ Այ ֆիլմում էդ է կտեսնենք, այ ինչ է պատասխանում Փաշինյան Նիկոլը իր անդադար առաջ քաշած թեզին, որովհետև այստեղ ես կուտակել եմ այն ամբողջ իր թույնը, որը ինքը թափում էր, օրինակ Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակցի հասցեին, որի ոչ մի փաստական արժանահավատ փաստ ինքը չի կարողացել ներկայացնել, եւ վերջում երբ որ իրեն հարցը տալիս են արդյոք դու այդպես ես մտածում, այլ սպոյլ չանեմ ֆիլմում դրա պատասխանը կա։ Երկրորդը անդադար խոսվում էր որ բանակը թույլ է եղել, բանակը կերել են ու զինվորները բայերով են կռվել, դիզվարելիք տանկերում չի եղել, սնունդ չի եղել, զինամթերք չի եղել։ Հիմա պետք է հասկանալ, հա, քանի որ այդել ենք բացահայտում, հա, եղել է թե չի եղել, մի հատ էլ բան պիտի հասկանանք, չէ՞, որ եթե մենք խոսում ենք բաով կռվող զինվորի մասին, հիմա ես օրինակը կբերեմ, երբ կարող է զինվորը բաով կռվել, հա, բայց եթե 5 տարվա ընթացքում չի հայտնվել գետ մեկ զինվոր, որը գնա ռազմական ոստիկանություն կամ դատախազություն ու ասի բարև ձեզ, ես Պողոս Պողոսյանն եմ։ Սա իմ զինգրկույկը, որտեղ նշված է, որ ես այս թվից այս թիվը ծառայել եմ զինված ուժերում, եղել եմ ապրիլյան մարտական գործողությունների մասնակից, այն զորամասում եմ ծառայել, այս դիրքում եմ եղել, ու ստացվել է այնպես, որ ես ու իմ ընկերները բահերով ենք կռվել, որովհետև զենք չի եղել։ Հիմա մի Պողոս Պողոսյանը քիչ է գործին ընթացք տալու համար, այդտեղ գոնե նվազագույնը 2 վկա էլ պետք է լինի, որ իրենք ասեն այո, որպեսզի դատախազությունը վերցնի այդ գործը, ռազմական ոստիկանությունը ամբողջ շղթան բացահայտի, գնա հասնի մինչև Գենշտաբ ու Պաշտպանության նախարարություն, հասկանա, ով չի մատակարարել առաջնագծում կանգնած զինվորին զինամթերք։ 5 տարվա ընթացքում չի եղել նման գոնե մեկ դեպք ու մեկ զինվոր, որը այս իմ ասած ամեն ինչ ասի, այսինքն մենք պիտի հասկանանք, չէ՞ որ եթե ես հիմա կանգնեմ ասեմ ենթադրենք, հա, որ ես Հովիկ Աղազարյանն եմ, պիտի ապացուցեմ, չէ՞ որ ես Հովիկ Աղազարյանն եմ, օրինակ չգիտեմ, մազերս լրիվ պիտի թրաշեմ, գոնե բեղեր պիտի կպցնեմ ու եշեշ դուրս տամ, ասենք գոնե այդ նվազագույն 3 պայմանը պիտի ապահովենք։ Եթե չկա փաստ, ուրեմն ապրիլյան հանձնաժողովը կանգնում է եւ ասում է, որ այո, ապրիլյան հանձնաժողովի եւ վառելիքի ապրիլյան հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը ինքը բազմիցս շեշտել է, որ նման խնդիր չի եղել։ Բայց եկեք մի հատ իրավիճակ վերլուծենք, հա, երբ օրինակ կարող է զինվորը սկսի բահով կռվել։ Ենթադրենք ինքը դիրքում է ու իր դիրք ունի զենք։
այդ զենքը մենք պետք է հասկանանք, որ չի կարող լինել անսահմանափակ Զենքը քանակությամբ։ պիտի պարբերաբար համալրվի։ Հիմա ինքը կրակում է, ինքը կռվում է, բայց այդ ընթացքում հրտիռակոծում է, արտիլերիան աշխատում է, հա, եւ իրենց վրայից այդ սնարյադները կախում են հաջորդ պաշտպանական գծի վրա։ Այսինքն հնարավորություն չկա զենք հասցնել այդ դիրքին։ Բոլոր պատերազմներում նման բաներ լինում են։ Բոլոր անխտիր, դա լինի ապրիլյան, դա լինի Իրաք-Իրանյան պատերազմը, դա լինի, այո, վիետնամական, նման բաներ բոլոր պատերազմների ընթացքում լինում են։ Ու եթե դա տեղի է ունենում 2-3 օր անդադար, իսկ այս ապրիլյան պատերազմի ընթացքում մենք նման դեպք ունեցել ենք, երբ որ մեր սպաներից մեկը տեսնելով, որ տղաների զենքը վերջանում է, որոշել է Ճեղքել, հա։ ճեղքել գրուզավիկով անցնել ու ընկել է հրտիռակոծման տակ եւ զոհվել։ Ոչ միայն ինքը, այլ իշքան գիտեմ նաեւ ժամկետայիններից մեկը, դե բարձր զենքն էլ հոդս է ցնդել ամեն ինչով։ Եթե քո զենքը այդ ընթացքում վերջանում է ու դու տեսնում ես, որ հարցակման է անցնում արդեն հետևակը, Яшման կամ ինչ ուզում ենք դրան դնենք։ Բարձր որ պաշտպանվելու համար արդեն պիտի պաշտպանվես այն ամեն ինչով, ինչ որ քարով, չգիտեմ, թփով, պետք լինի Հովիկ Աղազարյանը կողքդ լինի, պիտի վերցնես շպրտես վրան։ Գոնե ինչ որ մի օգուտ կտա այդ մարդը, էլի այդ ընթացքում շպրտելու ընթացքում կգոռա որ քարվաճառը ադրբեջանական է, ադրբեջանցիները կհուզվեն, կկանգնեն, կասեն վայ։ Տես, նայ, մենք պիտի ֆիքսենք, հա, եթե դու քյաչալ ես ու բեղավոր, դա դեռ չի նշանակում, որ դու Մարտին Լյութեր Կինգն ես։ Դրա համար էլ կա մի նվազագույն պայման, հա, գոնե սևամորթ կամ աֆրոամերիկացի պիտի լինես։ Հիմա որ այդ ամեն ինչը ասում եմ, ես հասկանում եմ ուսապարկերի մոտ պանիկա է, ու ժողովուրդ ունեն Մարտին Լյութեր Կինգը, դա 3 տարբեր մարդիկ չեն։ Մարտինը Յորգանցի հետ կապ չունի, Կինգն է Կոնգի հետ կապ չունի, հա, այս կարտացեք մի քիչ, կրթվեք, որովհետև դուք Թուրքին հետ ուզում եք հիմա ինչ որ բարեկամություն բաներ, դրանց անուն ազգանուններն էլ է շատ երկար, տես մի 5 հատանոց սուլտան է պատահում շատ հաճախ մեջները։ Հիմա այս մարդը մեզ բոլորիս իրան թվում է, ժողովուրդը լրիվ էշ է, ոչ մեկ չի հիշում, որ ինքը 5 օր առաջ ասում է, բա քարվաճառը մերը չի, հետո կանգնում է լրագրողների մոտ, ասում է, բանը, դուք երբեք չեք գտնի իմ հարցազրույցի մեջ մի ձևակերպում, որտեղ ես կասկածի տակ դնեմ քարվաճառի հայկական չլինելը։ Չոբանիշան մի հատ տեսակ կա, որը կոչվում է գելխեղտ։ Վերջերս իրենք սկսել են նաև գելխեղտների հետ համեմատել։ Բայց քանի որ այդ մարդու տեսքին նայում ենք, հասկանում ենք, որ ինքը այն տարիքում է, որ մաստավ է բրծել է այդ գելխեղտը, ես առաջարկում եմ որոշ ժամանակ այդ քանի որ պատրաստվում եք ընտրությունների, Պապիկյան Սուրեն, քանի որ շտաբը դու ես ղեկավարելու հապեշ։ Հա, իմիջայլուց մի հատ բան ասեմ։ Թալին քաղաքի հրապարակը այդ որ հիմա Թալինի միջով է Երևան-Գյումրի ճանապարհը անցնում, ու որ մի տարի 2 ամիս, կոնկրետ ժամկետ եմ ասում, քանդված է, ու հիմա այնտեղ կարելի է ձկնաբուծարան բացել այդ Թալինի հրապարակում, որ մեկ-մեկ որ գնում եք լեննական ու ձեզ աղուհացով են դիմավորում, մեկ-մեկ նայեք էլի, որ քանդել եք տարի 2 ամիս է ու չեք ասֆալտապատում, այն սուպեր ասֆալտապատում եք, է ասում, էլի մի հատ անձրև ու ձուն եկավ, գոլոշացավ այդ ամեն ինչը։ Գոնե այս ընտրությունների ընթացքում արեք էլի ինչ որ նախկին իշխանություններն էին ընտրություններից առաջ ասֆալտապատեք այդ Թալինի այդ հրապարակի այդ հատվածը, էլի, որովհետև երևի բան չեք անում։ Ու մի հատ է կարևոր բան ունես, ասֆալտապատի Հովիկ Աղազարյանի բերանը չխոսա ինքը ձեր քարոզարշավի ընթացքում, թե չէ մի քանի կոնզերվով ձենը չեք հավաքի։ Ներողություն։ Ահա, անցնենք մեր թեմայի, վերադառնանք ավելի ճիշտ մեր թեմայի։ Մի հարց ունեմ ձեզ, անձնական շատ։ Դուք ասացիք, որ հիմա ձեր գործը չեք անում, ավելի շատ հետաքննական լրագրություն եք անում։ Ձեր գործը ֆիլմ նկարելն է, գեղարվեստական ֆիլմ նկարելն է, նաև միգուցե տեսահոլովակ։ Ում մասին ֆիլմ կնկարեիք։ Շատ դժվար հարց եք տալիս, որովհետև Դուք գիտեք ես ինչի մասին եմ Հա, շատ դժվար հարց եք տալիս, ես չեմ պատասխանի այդ հարցին։ Ես ասեմ, որ ես չեմ կարող անկեղծ ինձ համարել կինոռեժիսոր։ Սխալ է, որովհետև ես իմ կյանքում դեռևս կինո չեմ նկարել։ Ես ունեմ շատ ընկերներ, ովքեր կինո նկարել են, ընկերներիցս մեկը Մհերը Մկրտչյան, դեպ ֆիլմը շուտով պրեմիերան լինելու է, նոր ֆիլմն է իր նկարել։
ես չգիտես ինչի իմ համար որոշել եմ, որ եթե ես իմ կյանքում գոնե մեկ ֆիլմ նկարեմ, կնկարեմ, երբ որ լինեմ 60-70 տարեկան, որովհետև դա միակ ֆիլմն է լինելու, ես էլ ֆիլմ չեմ նկարելու, այդ մի ֆիլմն եմ նկարելու, այդ ֆիլմի մեջ լինելու է այն ամեն ինչը ես 10 տարեկան ժամանակս 88 թվականից ինչ որ տեսել ու զգացել եմ իմ երկրի ու իմ հայրենիքի մասին, հուսամ 2021 թվականից մինչև իմ 60-ամյակը, դեռ մի 17 տարի էլ կա, այս 17 տարիները արդեն կլինեն ֆիլմի այն 50%-ը, որը միայն պատմելու է վերածնված Հայաստանի, ուժեղացած Հայաստանի, զարգացած Հայաստանի, հզոր Հայաստանի, արտար Հայաստանի, իմ Հայաստանի մասին։ Դավադրությունները հաղթահարած եւ Ես նույնիսկ չեմ էլ կասկածում, որ բոլոր դավադրությունները մենք մեր ազգը հաղթահարելու է։ Դες ինչի դժվար բան կարողացավ անել Փաշինյան Նիկոլը, հա, ինքը կարողացավ ազգի ինչ որ մի հատվածի վերածել ժողովրդի։ Ինչ որ մի հատվածի, ու այդ ժողովուրդը ուժող ջանը, որ շատ հաճախ մենք համացանցում տեսնում ենք, որ բան արդեն հեգնանքով են, հա, օգտագործում մարդիկ, ցավոք սրտի ինքը կարողացավ ու շարունակում է իր ստերով ու ստախոսություններով մարդկանց խապել, զոմբիացնել, գիպնոզացնել եւ առաջ տանել իր օրակարգը անդադար կեղծիկի նոր դոզա մատակարարելով այն մարդկանց, ովքեր ուզում են լսեն այն ինչ որ այդ մարդը ասում է առանց խորանալու դրա ճշմարտացիության մեջ։ Ցավոք սրտի կա զանգված, որը այդ ամեն ինչը լսում է։ Մենք պիտի համակերպվենք դրա հետ։ Մենք պիտի հասկանանք, որ շատ երկար ճանապարհ ունենք անցնելու, մինչև այդ բոլոր մարդկանց պիտի բուժենք ու վերադարձնենք ռեալ կյանք, վերադարձնենք փաստերին ուշադրություն դարձնելու կյանք, անալիտիկ մտածելակերպի կյանք, դատողության կյանք, ոչ թե առաջնորդվել էմոցիաներով։ Եվ այսօրվա ձեր ֆիլմը հենց այդ Այսօրվա ֆիլմը հենց նրա մասին է, որ այո ստի հինը չի լինում։ Չի լինում ստի հինը։ Բոլոր ստերը անդադար նշվելու են ու բոլոր ստերը անդադար քողազերծվելու են, որովհետև տես, երեք Արցախի ճակերտավոր նախագահ Արայիկ Հարությունյանը այն 18 տարեկան կույսի դեմքով ասում է, որ կեղծ հայրենասերներ է անվանում, չմտածող ոչ մեկ չմտածի, որ մենք թաքուն ինչ որ պայմանավորվածություն, Կարմիր շուկայի օրինակն է բերում, թաքուն ինչ որ պայմանավորվածությունների կգնանք ու բան կանենք, մեր ժողովրդի մեջքի հետևից ինչ որ բաներ կանենք, գրեթե կոպիա է անում այն Մարտամեկի 2018 թվականի օգոստոսի 17-ի տեքստը, որ մեկը հանկարծ չգալու եմ ձեր դեմ կանգնելու եմ, ասել եմ, ընկեր, մա հարց եմ տալիս քեզ, Արայիկ Հարությունյան, դու չէր 2020 թվականին մայիսին ասում էր, որ Ստեփանակերտի օդը փակ է, Արցախի օդը իդեալական փակ է, 2016-ին այդ տեսակ փակ չի եղել եւ մենք հիմա ոչ մի տեսակի խնդիր չունենք։ Դու չէր, որ սեպտեմբերին ասում էր, որ քաղաքական ձևով էլ այս հարցը լուծել հնարավոր չի, անիմաստ ես համարում բանակցությունները, երեք է հայտարարում ես, որ քաղաքական քայլերով մենք հասնելու ենք Արցախի անկախության ճանաչմանը։ Դու Նիկոլ Փաշինյանի չինական տեսակն ես ուղղակի։ Դու ոչ պակաս պոպուլիստ ես, որովհետև եթե դու այնքան ժամանակ ես ունեցել, որ նոյեմբերի 5-ին գնացել ես, ես այդ քեզ ասում եմ որպես հեռուստատեսության մարդ, որը շատ լավ հասկանում է մի հոլովակ նկարելու վրա ու դրոն աշխատացնելու եկեղեցու վրա ինչքան ժամանակ է պետք։ Դու գնացել ես, կադրի պաստանովկեն արել եք, հոլովակը նկարել եք, տարել եք, մոնտաժը արել եք, երաժշտությունը տակը խփել եք ու ասում ես հիմա հասել են քարին տակ կանգնած են 5-7 կիլոմետր հեռավորության վրա։ Այդտեղ այդ ռոլիկը նկարելու տեղը զանգեր, ոռնայր, գոռայր, էֆիր մտնեիր, ասեիր Նիկոլ Փաշինյանը խապում է։ Այն զապիսը որ գցեցիք է, այն որ դու խնդրում էիր, ասում էիր համալերում չի տալիս, մի հատ էլ լավ հայում էիր Նիկոլ Փաշինյանին։ Ասում էիր համալերում չի։ Մոռացել ես այդտեղ, սա այդ թվում է մի կապուշ է։ Այն Ստեփան Գրիգորյանը, որ ասում է ձեզ չթվա մենք իդիոտ թե դուրակ ենք, հետո պարզվեց տենց ոնց որ ճիշտ էր ասում այդ մասը հերկեց։
Հիմա ձեզ չթվա մենք իրոք տենց ենք։ Մենք սա հիշում ենք ինչ է կատարվել, այդտեղ հիմա ում ես ֆռսնում։ Ինչ որ մարդկանց է կեղծա, դու խելար լամա հայրենասեր ես, հա։ Այդ պայմանագրի մեջ ամսի 9-ի գրած է, որտեղ որ պրծնում է պատերազմը զորքերը այդտեղ են կանգնում, բա չգրավված տարածքները ինչի հանձնեցիք ադրբեջանցիներին, այդտեղա։ Դրա պատասխանը ունես։ Հիմա ժպիտով նայում ես ինձ, չէ՞, դե դու ուրիշ ձև չես կարող։ Դա Ղարաբաղցիները լավ են ասում սեսդ կտրի տեղը թվերենքի։ Դե ինձ թվում է կհասկանա ինքը, եթե այդ լեզուն դեռևս հիշում է։ Ցավոք մեր եթերաժամանակը սպառվում է, ասելիքը դեռ շատ է, բայց կարծում եմ, որ այսօր մեր հեռուստադիտողները 22:00-ին անշուշտ միանալու են եւ այդ ասելիքի զգալի մասը կտեսնեն նաեւ արդեն ձեր հետաքննական ֆիլմում, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում եւ սպասենք ձեր հետագա քողազերծումներին, որովհետեւ շատ կարեւոր պատմական հիշողության համար շատ կարեւոր գործ եք անում։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում ենք ռեժիսոր, պրոդյուսեր, քաղաքական հասարակական գործիչ Ռուբեն Մխիթարյանի հետ։